Կանանց տարբեր տարիքային խմբերի շրջանում ճարպային կուտակումներն ու դրանցից ազատվելը մեծ բարդություններ են առաջացնում։ Տարիքի հետ մեր օրգանիզմը դժվարանում է քայքայել ճարպը։ Հղիությունը, հիվանդությունները, հորմոնները և որոշ նեղամիջոցներ նույնպես կարող են ազդել մեր օրգանիզմի ճարպային կուտակման վրա։ Ինչ է իրականում ցելյուլիտը, ինչպես է այն առաջանում և ամենակարևորը, ինչպես ճիշտ ու գրագետ ձերբազատվել դրանից։ Այս և այլ հարցերի շուրջ հոկտեմբերի 17-ին Միացյալ Նահանգներում գտնվող Մոնտաժ Բյութի ստուդիայում կխոսեն փորձառու և լիցենզավորված մասնագետները։ Շտապեք ձեր տեղն ամրագրել մասնակցություն ունենալու համար։ Ի դեպ, մաստեր կլասն անցկացվելու է հայերեն լեզվով։